ձեր գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, տեխնոլոգիական ոլորտի հարգելի ներկայացուցիչներ, հարգելի տիկին դեսպան, հարգելի տակնպարոն Մուրտի, նախ ուզում եմ շնորհավորել պարոն Մուրտին այս մրցանակը ստանալու առիթով, և ուզում եմ գոհունակությունս արտահայտել, որ Հայաստանի Հանրապետությունում նման մրցանակ գոյություն ունի, որտեղ կարծում եմ, որ այս մրցանակը կարևոր հարգանքի և գնահատանքի տուրք է տեխնոլոգիական ոլորտի զարգացման գործում հեղափոխական ներդրում ունեցած գործիչներին, բայց կարծում եմ, որ այս մրցանակաբաշխությունը կարևոր է նաև Հայաստանի Հանրապետության համար։ Ինչու, որովհետև կարծում եմ, որ այս մրցանակը փոխում է աշխարհին նայելու մեր դիտանկյունը և փոխում է աշխարհի Հայաստանի Հանրապետությունը ընկալելու դիտանկյունը։ Սա կարևոր է այն տրամաբանությամբ, որ մենք ոչ միայն գնահատանք և կարեկցանք ենք կամ համակրանք ենք ակնկալում աշխարհից, այլև մենք նույնպես կարող ենք մատուցել գնահատանք և կարող ենք մեր համակրանքը արտահայտել ահա այսպիսի կարևոր և արժեքավոր մրցանակաբաշխության։ Ես կարծում եմ, որ մեզ համար այս մրցանակաբաշխությունը մի ուրիշ դիտանկյունից նույնպես կարևոր է։ Ես արդեն 6-րդ անգամ եմ այս մրցանակը հանձնում և տեսեք, մեր մրցանակակիրներին ներկայացնելիս և այսօր նաև պարոն Մուրտին ներկայացնելիս արժանի կերպով հնչում է տեխնոլոգիական ոլորտի գիգանտ արտահայտությունը, և դա ակնհայտորեն այնպես է, և այսօրվա միջոցառումը դրա մասին է վկայում։ Բայց շատ կարևոր է, որ մենք այս մրցանակաբաշխության համատեքստում մրցանակակիրներին մեր հանրությանը և մեր երիտասարդությանը ներկայացնելիս ուշադրություն հրավիրենք այդ մարդկանց կենսագրության վրա, որի ամենաառանցքային առանձնահատկությունն այն է, որ նրանք ներողություն որպես գիգանտ չեն ծնվել, նրանք դարձել են գիգանտներ, նրանք դարձել են շրջադարձային ներդրում ունեցող մարդիկ։ Իհարկե ենթադրվում է, որ ի սկզբանե բարձրալը կոնկրետ ճակատագիր և ծրագիր է ներդրել նրանց կյանքի և կենսագործունեության մեջ, բայց ակնհայտ է, որ առանց աշխատանքի, ակնհայտ է, որ առանց կրթության, պիտի նաև խոստովանել, որ ակնհայտ է, որ առանց ձախողումների այդ հաջողությունները հնարավոր չէ լինի արձանագրել։ Ինչու եմ կարևորում, ես հույս ունեմ, որ այս մրցանակաբաշխության և մրցանակակիրների ներկայության առիթը մենք կարողանում ենք և կկարողանանք օգտագործել հատկապես մեր պատանիներին, մեր երիտասարդներին, մեր ուսանողներին, մեր հարգարժան մրցանակակիրների կյանքի պատմությունը ներկայացնել, որովհետև յուրաքանչյուր մրցանակակրի կյանքի պատմություն մի բան է, որը ոչ միայն արժանի է իմանալու, այլև ցանկացած իմացողի լրացուցիչ խթան, լիցք և ոգևորություն հաղորդելու շատ մեծ էներգիա և պոտենցիալ ունի, և իմ կարծիքով շարժառիթներից մեկը, որով մենք այս միջոցառումը և մրցանակաբաշխությունը իրականացնում, կազմակերպում ենք, հենց դա է։ Նախ մեր գնահատանքի արտահայտությունն է այդ մարդկանց կյանքի անցած ճանապարհին, և մեր համոզմունքը, որ նրանց անցած ճանապարհի վրա ուշադրություն հրավիրելը օգտակար կարող է լինել ոչ միայն Հայաստանի, այլև աշխարհում ցանկացած երկրի երիտասարդության համար, ովքեր կարող են այդ օրինակներով ոգևորվել, ոգեշնչել, և իհարկե մեր մրցանակակիրները տվյալ դեպքում հարգարժան պարոն Մուրտին իր ներկայությամբ պատվում է մեր բոլորիս Հայաստանի Հանրապետությանը, և մենք ահա այս պաշտոնական
միջոցառմամբ պատվում ենք մեր մրցանակակիրների եւ այս դեպքում հարգարժան պարոն Մուրտիի ձեռքբերումները եւ ներդրումները։ Մեծ արգո պարոն Մուրտի, կրկին ընդունեք մեր խորը հարգանքների հավաստիքը եւ մեր գնահատանքը ձեր անցած ճանապարհի տեխնոլոգիական ոլորտում ձեր ունեցած ներդրման եւ ձեր գլոբալ ազդեցության նկատմամբ։ Պատիվ ինձ համար այս մրցանակը ձեզ շնորհել։